Խոյ կին սեքսուալություն։ Խոյ կինը սեռական հարաբերություններում արտահայտում է իր եռանդը, էներգիան և անկախությունը։ Նրա մոտ սեքսը ոչ միայն ֆիզիկական հաճույք է, այլ նաև ինքնարտահայտման, ազատության և խթանման միջոց։ Նա սիրում է զգալ, որ նախաձեռնող և ակտիվ է իր սիրային կյանքում։ Հիմնական առանձնահատկությունները։ Էներգիայով լի ու կրքոտ։ Խոյ կինը հակված է անմիջականությամբ ու ինտենսիվությամբ ապրելու սեռական հարաբերությունները։ Անկախ ու նախաձեռնող։ Նա չի մնացել պասիվ, սիրում է ինքնակերտել իր սեքսուալ փորձառությունը ու որոշել խաղի կանոնները։ Զգայուն և կրեատիվ։ Անհանգիստ է սովորականությունից և միշտ ձգտում է նոր փորձեր, նոր զգացմունքներ ու անակնկալներ։ Նախասիրություններ և ցանկություններ։ Ֆիզիկական ակտիվություն։ Խոյ կինը գնահատում է շարժուն, ակտիվ և մասնակցող զուգընկերոջ հետ սեռական կյանքը։ Նորարարություն և արկածներ։ Նրա հետաքրքրությունը միշտ պետք է խթանվի նոր դիրքերով, խաղերով կամ անակնկալներով։ Էմոցիոնալ ինտենսիվություն։ Սեքսը նրա համար միայն ֆիզիկական չէ, այն նաև ուղեկցվում է զգացմունքային էներգիայով և մոտության ձգտմամբ։ Ազատություն և ինքնություն։ Նա չի հանդուրժում վերահսկող կամ չափազանց կպչուն զուգընկեր։ Կարևոր է իր տարածությունը պահելը և սեռական կյանքում անկախությունը։ Հավատարմության և ինտենսիվության համադրություն։ Խոյ կինը, եթե վստահ է զուգընկերոջ հավատարմության վրա և զգում է բավարար ազատություն, կարող է լինել կրքոտ, նվիրված ու ամենասիրված զուգընկերներից մեկը։ Նրա սեքսուալությունը, ինչպես բնավորությունը, համադրելի է էներգիայի, անկեղծության և ստեղծարարության հետ, ինչը հարաբերություններին մշտական թարմություն ու արկածային երանգ է հաղորդում։ Կարճ ասած, խոյ կնոջ սեքսուալ կյանքը ինտենսիվ, ակտիվ, անկախ և անընդհատ նորարարությամբ լի է, արտացոլելով նրա հզոր, կրակոտ և ազատատենչ բնավորությունը։